Մարդ, տես ինչ ես անում։ Պարույր, մի ֆիլմում պիտի նկարահանվեմ, կոտրված ձեռքով տղա եմ լինելու։ Ուզում եմ ձեռքս վնասեմ, որ լավ մտնեմ դերիս մեջ։ Հիմա որ ասենք Անտոն Թափառականի դեր լինի խաղալու, գնալու ես մի շաբաթ կանգառներում քնես, որ լավ մտնես դերիդ մեջ, գժվել ես քո արև։ Պարույր, որ խնդրեմ դուռը կփակես ձեռքիս։ Մաքս, ինչ ես խոսում։ Ասենք թե դուռը փակեցի ձեռիդ վրա, բա հետո ես հավես ունեմ տատիդ հետ կռվելու։ Պարույր, հանգիստ խփի, ոչ մեկին չեմ ասի։ Չէ, ես գործ չունեմ։ Իսկ կարող է դուխդ չի հերիքում, այ ղուշ։ Դուք ինձ ասի ղուշ։ Հա, դու ղուշ ես, չաղ ղուշ։ Էս էիր ուզում, Մաքս։ Վախ, քթես չէ դռանը պիտի խփեիր, այ ցնդած։ Էս ինչ եղավ քո արև։ Արի քեզ տանեմ բուժկետ։ Վախ, բուժկետ չէ, տար ինձ դասարան, դասարան տար։ Վախ։ Բրո, ի՞նչ ա եղել։ Էս Մաքսը ասել։ Ընկել եմ։ Րանետ ջան, նստեմ ստեղ ձեռքիս յոթ քսի, էլի։ Վայ, Մաքս, ինչ յոթ, յոթը չի օգնի, ձեռքը կուռել ա, հաստատ կոտրել ես։ Դե դեռ ուշադիր, էլի, Մաքս, սպասես, շտապ օգնություն եմ զանգում։ Անից լավ շտապ օգնություն, Անին ավելի լավ կօգնի։ Շտապ օգնություն, ես հիմա ավտոն կտանեմ հիվանդանոց։ Չէ, ինչ հիվանդանոց, ես ուզում եմ ստեղ մնամ։ Ցավից չի ջոգում ինչ ա խոսում։ Իրար հետ բկս, իրար հետ։ Գոնե թողեք Անին մի հատ յոթ քսի նոր տարեք։